Սիրելիներս, ողջունում եմ ձեզ իմ ալիքում, ձեզ հետ, ինչպես միշտ, ձեզ սիրելի խորհրդատուն է, իր համեստ պատվերով, այսինքն պատվերներիս մեծագույն մասը պատվերներ են, պատվիրատուների կողմից մի քանի բան է ընդամենը իմը, եւ ունեմ մի քանի նվերներ, որոնք նախատեսել եմ նվիրել։ Արդեն պահեստում ունենք առկա նոր կատալոգը, թվով 9-րդն է, որը կգործի հունիսի 15-ից մինչև հուլիսի 5-ն ընկած ժամանակահատվածը, եւ բոլոր պատվերները կարող եք ձևակերպել արդեն այս կատալոգով։ Սա այն նվերն է, որը սպասում է բոլոր նրանց, ովքեր որ կորոշեն օգտվել ընկերության օնլայն խանութից եւ 20% զեղչից բացի կստանան այս հավաքածուն 4 կտորից բաղկացած շատ լավ առաջարկով, ընդամենը 10 դրամով, այսինքն նվեր։ Ասեմ, որ Առոմիո շարքը շատ լավ արդարացնում է իրեն, եթե հետևում եք, տեսել եք, այնտեղ տեսեք, կտեսնեք հետևում, որ ունենք էլի պատվեր, շարքը ուղղակի, չգիտեմ, ես շատ հավանում եմ, իրանց ես անվանում եմ անվերջանալի գելեր։ Իսկ ինչ վերաբերում է սպրեյերին, սպրեյերը նոր եմ վերցրել, բայց շատ հավանում եմ։ Շատ լավ էֆեկտ ունի, շատ լավ խոնավեցնում է ու նաև մաշկին տալիս է թեթև փայլ։ Թեև նվերների մեջ նախատեսված չի, հիմա այնտեղ կպատմեմ ես իրա մասին։ Մի խոսքով, այս 4 կտորից բաղկացած սիրուն հավաքածուն կունենաք ընդամենը 10 դրամով, եթե որոշեք օգտվել ընկերության օնլայն խանութից եւ կատարեք գնումներ։ Իսկ թե ինչպես կատարեք, ինչպես գրանցվեք եւ ով ձեզ այդ հարցում կօգնի, ասեմ, որ ես սիրով կօգնեմ, եւ օգտակար հղումները գտնվում են վիդեոյի ներքևում, կարող եք անցնել, գրանցվել ինքնուրույնաբար կամ գտնել ինձ սոցիալական տարբեր հարթակներում եւ գրել։ Քանի որ իմ բոլոր սոցիալական հարթակները այնտեղ թողնված են, կա նաև իմ կոնտակտները, ունենք սիրուն նորույթներ, հենց Առոմիո շարքում։ Դեռ կատալոգը կբացվի, նորույթները կպատվիրենք, միասին կնայենք։ Դե ինչ, գնացինք առաջ եւ ինչից սկսենք։ Եկեք սկսենք սրանից, քանի դեմքի համար, անկեղծ ասած իմ համար չեմ վերցրել, ինձ հետաքրքիր է հոտը, ահա, հոտը շատ հաճելի վարդ է, ես առհասարակ վարդի հոտ չեմ սիրում, բայց շատ հաճելի վարդի հոտ է գալիս։ Տարողությունն էլ բավականին լավն է, ի դեպ, կարծեմ թե շարքը նախատեսված է տարեքային մաշկի համար, եթե չեմ սխալվում։ Արտիկլ 14014 եւ սա գնելու դեպքում շատ լավ առաջարկով գալիս էր օճառը էլի նույն բուրմունքով, որը նախատեսված է դեմքը լվանալու համար։ Ես ինքս անկեղծ չեմ սիրում եւ չեմ օգտագործում առհասարակ չոր օճառներ, հատկապես դեմքի համար, բայց սա որոշեցի վերցնել ու նվիրել։ Ի դեպ, առանց սուլֆատների, այստեղ նշված է, հիմքում լոնը, հիմքում կտավատի սերմերն են եւ կունջուտը։ Плодов оливы, облепиха, մի խոսքով, շատ հետաքրքիր, հաճելի, այսպես պահեմ, դուք կարդացեք, հաճելի բաղադրություն ունի, մեծ ցանկություն առաջացավ փորձելու, բայց կդիմանամ գայթակղությանը, քանի որ զուտ չեմ հավանում այս ֆորմատը։ Անցնելով առաջ, ուրեմն վերցրել եմ այսպիսի կրեմ, չոր մաշկի համար նախատեսված ցերեկային կրեմ, մեր Oxology շարքի, որը մեր ընկերության Novaftem միջոցն է պարունակում եւ ըստ իս լավագույն միջոցներից մեկն է, ունիվերսալ, շատ լավ բաղադրությամբ եւ շատ լավ գնով, քանի որ ընկերությունը հենց ինքը հանդիսանում է այդ շարքի հեղինակը եւ արտադրողը։ Արտիկլն եկեք ասեմ, նախատեսված կա բոլոր տիպի մաշկերի համար՝ 36, 91, 50 մլ տարողությունը, սա չոր մաշկի համար է, ունենք նաեւ նորմալ մաշկի համար, կոմբինացված մաշկի համար, մի խոսքով, ամբողջ շարք, ոչ միայն ցերեկան, այլ ցերեկ, գիշեր, աչքերի շուրջ։ Եւ այստեղ ունենք ներկեր, որոնք էլի պատվեր են 5-ի 0, 6-ի 0, սրանք պատվեր են եւ միակ ներկը իմ սիրելի եւ անկրկնելի 7-ի 35-ը, սա վերցրել եմ ինձ համար, սա սալոն շարքից է, սալոն care շարքից, որը առանց ինչի է, առանց սուլֆատների է, առանց սուլֆատների է։ Ընդհանրապես ամբողջ շարքն է մազերի խնամքը առանց սուլֆատների։ Անցնելով առաջ, ուրեմն վերցրել եմ այսպիսի տոնային կրեմ, էլի նվիրելու եմ, ինքը նախատեսված է էլի չոր մաշկի համար, քանի որ հակված է խոնավեցման, մաշկը խոնավեցնելուն, վերցրել եմ 64-17, դա միջին գույնն է, կարծեմ թե բաց նյուդն է, եթե չեմ սխալվում։ Ես ինքը ժամանակին իրեն օգտագործել եմ, շատ ինձ դուր էր գալի, հիմա ուղղակի մաշկիս չի նստում, բայց շատ լավ տեքստուրա ունի, կարծում եմ, որ ում որ նվիրելու եմ, պետք է որ դուր գա։ Ուրեմն La Crème շարքի հոտավետ օրխիդեա, կրեմ նախատեսված դեմքի, ձեռքերի եւ մարմնի համար։ Ես սովորաբար այսպիսի կրեմները դեմքիս չեմ քսում, նախընտրում եմ ձեռքերիս եւ ընդհանուր մարմնիս համար, բայց սա ինձ համար չի, սա պատվեր է, ես ինքս էլ այս շարքը շատ սիրում եմ ու շատ հաճախակի վերցնում եմ շարքից, էլի ունենք այնտեղ պատվերներ, հեսա կհասնենք ու ձեզ ցույց կտամ։ Ուրեմն ունենք այսպիսի պատվեր, գել ինտիմ հիգիենայի համար նախատեսված, որը էլի լավագույններից մեկն է, քանի որ իր մեջ ունի կաթնաթթուներ։ Արտիկլն ասեմ, ֆիքս է 2033։ Ունենք այսպիսի սիրունագույն օդափոխիչներ ջրային հիմքով, մեկը դարչինի ու նարինջի, մյուսը վանիլ, կարծեմ վանիլ է, չէ՞։ Հիմա նայենք, սիցիլիական բերգամոտ եւ չգիտես ինչի մտածեցի, որ վանիլ է։ Մի խոսքով, բերգամոտ, 33334 դարչինն ու նարինջի արտիկլն է, 33333 բերգամոտին, երկուսն էլ շատ լավն են, շատ հաճելի են, ալերգիա բացարձակ չեն առաջացնում, քանի որ ջրային հիմքով են։ Ահա, սա էլ պատվիրել եմ ինձ համար, երկար, արդեն երևի 2 ամսից ավել է վերցնում եմ նույն կոնդիցիոները, որոշեցի վերցնել եւս իմ սիրելիներից մեկը, փոխել, կարոտել այն մյուսին, հետո նոր պատվիրել նորից նույնից։ Էլի նախատեսված է 30 լվացքի համար, ոսկե արգան, այսպես է կոչվում, էլի շատ սիրում եմ, շատ հաճելի ու շատ թեթև պարֆյումացված հոտ ունի, ու ի դեպ մեր այս միջոցները իրենց մեջ ունեն արոմակապսուլաներ, որոնք երբ լվանում եք շորը, նախ շորին հաղորդում են փափկություն ու հետո էլ, երբ շորը շփվում է մաշկի հետ, արոմակապսուլները բացում են եւ անուշ պուպուշ հոտ է գալիս շատ թեթև, ոչ շատ այդպես արտահայտիչ, բայց շատ թեթև հաճելի։ Հա, ինձ համար են վերցրել, այսպես ընթացքում բացվում է, հա, ահագին բան է փաստորեն ինձ համար վերցրել, վերցրել եմ նաև օմեգա 3-ը, քանի որ այն մի տարբերակը չկար, որտեղ միայն ձկան յուղն է, վերցրել եմ այս մի տարբերակը, սրա արտիկուլը եկեք ասեմ 15,970, սա ավելի լավ է, քան ընդհանրապես չունենալ, քանի որ այս պահին ես շատ զգում եմ իր կարիքը։ Սա տարբերությունը մյուսի հետ ինչումն է, սրա բաղադրության մեջ կա ձկան յուղ եւ նաև բուսական ծագման, այսինքն կտավատի սերմերից ստացված օմեգա, այսինքն 50-50 է, հա, հարաբերակցությունը, բայց էլի վատը չի, ուղղակի այն մեկի բաղադրության մեջ ավելի շատ է ձկան յուղը եւ ավելի բարձր դոզայով է։ Դա ինձ ավելի է դուր գալիս, բայց սա կտամ նաև երեխաներին, մեկ հապից, երկու հապից կխմեմ ես։ Ուրեմն Dose շարքից, հուսամ ճիշտ եմ կարդում անունը, Dose of Nature, Bioferment լամինարիայով, լամինարիան ի դեպ վերջին իմ բացահայտումներից մեկն է, ինքը ջրիմուռ է, այստեղ օգտագործված է կրեմի մեջ, բայց նաև ինքը շատ լավ միջոց է հատկապես նրանց համար, ովքեր որ ունեն յոդի պակաս, քանի որ շատ բարձր քանակությամբ, քանի որ ջրիմուռը իր մեջ պարունակում է յոդ, ինքը ռեկորդային քանակի յոդ է պարունակում իր մեջ։ Ի դեպ ունենք այս շարքում, կհիշեք, նախորդ գնումներից մեջ Սույամի շարքից սա է վերցրել, Beauty Ikigai-ը, բայց այս նույն շարքը էլի ունի միջոց, որտեղ կա հենց լամինարիա, բաղադրիչն էս մեկը լամինարիան է եւ հենց ուղղված է մի խոսքով էնդոկրին համակարգի վերականգնման եւ աջակցության համար։ Լավ, շեղվեցինք, ուրեմն այս միջոցները շարքը էլի պատվեր է 14004, 14003 եւ 14005, ցերեկային, գիշերային եւ աչքերի շուրջ կրեմ ամենօրյա օգտագործման համար շատ հարմար, ի դեպ շատ բյուջետային տարբերակ է։ Էլի հիշեցնեմ, թե ինչու են իրանք այդպես էժան գալիս, քանի որ ընկերությունը հենց ինքը հանդիսանում է տվյալ միջոցները արտադրողը։ Վերցրել եմ այսպիսի սպրեյ անտիպերսպիրանտ ոտքերի համար։ Չեմ հիշում, էս հա, շատ հաճելի թարմ հոտ է գալիս, չեմ հիշում, այս տարբերակ օգտագործել եմ թե չէ, իմ հիշելով չէ, այն հինը, հին տարբերակներ կամ վերցրել եմ, բայց արդեն մոռացել։ Մի խոսքով 36-13, քանի որ ամառ է, կարծում եմ կարիքը կլինի։ Մենք էլ սիրում ենք փակ կոշիկներ ամռանը շատ հագնել, այնպես որ պետքական միջոց։ Ուրեմն ձեռքերի եւ ոտքերի համար նախատեսված կրեմ, այս մեկը մեղրամոմով եւ կոկոսի յուղով, ի դեպ սա շատ են գովում, ինքը վերաթողարկված տարբերակն է, մյուս տարբերակն էին վերցնում ու շատ գովում էին, ես ինքս անկեղծ չեմ օգտագործել, շատ լավ բյուջետային տարբերակ է, քանի որ գալիս է շատ մեծ տարբերակով, 100 մլ, 1217 է արտիկուլը եւ այս մոկաչինո կրեմ դլյա ռուգ մեր Beauty Cafe շարքից 1239, սա 75 մլ է, բայց բավական իրանք խիտ են ու բավականին լավ ծառայում են, հա, երկար։ Այսպիսի կրեմ, որը անփոխարինելի միջոց է բոլոր նրանց համար, ովքեր ունեն ծանրություն ոտքերում, ովքեր ունեն երակների լայնացում, ինքը շատ լավ սառեցնում է, հանգստացնում է եւ ունեմ շատ-շատ օգտվողներ, ովքեր որ առանց այս միջոցի արդեն չեն կարողանում, քանի որ մեկ անգամ օգտագործելուց հետո իր արդյունքը ուղղակի ակնհայտ է։ 1733 արտիկուլը, ում կհետաքրքրի, ի դեպ այս կրեմը կա շատ-շատ վաղուց, ինչ ես կամ ընկերությունում, ես իրեն հիշում եմ, իր մեջ պարունակում է կոնսկի կաշտան, ինչպես կլինի հայերեն, չգիտեմ, կոնսկի կաշտան է պարունակում, որը շատ լավ միջոց է երակների եւ ընդհանրապես ոտքերի համար։ Մի խոսքով, ուղղակի ռեկորդակիր, շատ սիրելի պրոդուկտ եւ պահանջարկված միշտ։ Եթե օգտագործում եք, անպայման գրեք, կիսվեք եւ ընդհանրապես, եթե ինչ-որ մի բան օգտագործում եք, ունեք լավ կարծիք կամ ունեք վատ կարծիք, շատ ուրախ կլինեմ լսել ձեր մեկնաբանություններում, ոչ թե լսել, այլ տեսնել ձեր մեկնաբանությունները այդ թեմաներով, իմանալ նաև ձեր կարծիքը, լսել, արդյոք գոհ եք, դժգոհ եք, ինձ համար դա հետաքրքիր է, քանի որ մի խոսքով փորձերը լինում են տարբեր, հետաքրքիր է լսել եւ իմանալ։ Շատ ժամանակ հենց այդպիսի մեկնաբանություններից ու շատ անգամ անձնական նամակներից եմ, հա, ինչ-որ բաներ իմանում, բացահայտում, որոնք անում են իմ աղջիկները, հա։ Այնպես որ դուք էլ եղեք ակտիվ եւ ասեք ձեր կարծիքը, եթե ինչ-որ բանի վերաբերյալ ունեք լավ կամ վատ կարծիք։ Չեմ կարծում, որ վատ կարծիքները շատ լինեն, բայց չեմ բացառում։ Մի խոսքով, Լա Կրեմ շարքի իմ ամենասիրելին է, սա պատվեր է ելակի հոտով, բայց քանի որ մենք օգտագործում ենք առօրյա, ինքը ուղղակի չի վերջանում, անվերջանալի է, 35-48 արտիկուլ, ինքը կաթնային հիմքով է, կրեմանման, կրեմ գել, հա, այսպես հենց նշված է, հենց այսպես կրեմ գել, ես ինքս շատ հավանում եմ, աղջիկները շատ սիրում են ու իրան էլ պարբերաբար հենց հիմա իր օրխիդեայինը արոմայի հետ զուգահեռ օգտագործում ենք։ Ուրեմն Վիտամանիա շարքից անանաս ու լայմ հոտը, ճիշտ ասած, այսպես զմրսված է, չեմ կարող բացել, բայց ավելի քան վստահ եմ, որ բավականին հաճելի հոտ է լինելու, ամառային դա թարմ։ Ինքը գել սկրաբ է մարմնի համար, ես ունեմ իր մանգոն եւ չեմ հիշում, մանգո պապայա, հա, մանգո պապայան, որը շատ-շատ եմ հավանում, շատ լավ, հաճելի, սենց մեծոտ ինչ որ սկրաբային հատիկներ էր մեջ պարունակում, չգիտեմ, ինձ շատ դուր է գալիս եւ 88-81 սրա արտիկուլն է, սա պատվեր է։ Այստեղ ունենք Oxology շարքից լվացվելու գել, որի մասին ես չեմ դադարի խոսել ու հայտնել իմ հիացական կարծիքը, 36-73, 150 մլ է, զգում եք արդեն այսպես իր տեսքից էլ, որ ինքը բավականին խիտ է, բավականին երկար ծառայում է ու ինչն ամենակարևորն է, իր մեջ պարունակում է շատ նուրբ պավեր, որոնք չեն վնասում ձեր մաշկը, դա ամենակարևորն է։ Ուրեմն բավականին հեռու է դրանց։ Արոմիա շարքի այս երկու գեղեցկուհիներին ձեզ ներկայացնեմ։ Սա սպրեյ է մարմնի եւ մազերի համար, եթե հիշեք, իմ նախորդ գնումների մեջ ես վերցրել էի ռոզա եւ տուբերոզը, դա ինձ համար էի վերցրել, սա պատվեր է, ինչպես տեսնում եք, իր մեջ ունի փայլիկներ, թվում է, թե երբ փչեց, չգիտեմ, սկսելու ես ինչ-որ անհավանական փայլել, բայց այդպես չի, փայլ կա, բայց շատ թեթև եւ այն էլ արևի տակ, բայց որ մաշկը հրաշալի խոնավեցնում է, դա միանշանակ մազերին չեմ կարող բան ասել, այդպես էլ չհասկացա ինչ անում մազերի հետ, բայց մարմնի համար ինքը ուղղակի գերազանց է, իդեալական է, չգիտեմ, եւ ի դեպ պարֆյումացված է ու երկար հոտը մնում է, շատ երկար մնում է։ 100 մլ տարողությունը, արտիկլը 13.011 եւ նույն շարքի այս գելը, որը բավականին երկար կօգտագործեք, եթե որոշեք օգտագործել, շատ լավ պարֆյումացված հոտ ունի, 400 մլ տարողությունը, 2011։ Ի դեպ, հաջորդ կատալոգում արդեն տեսա, որ կան նորույթներ ու նաեւ կա մարմնի սկրաբ նույն շարքում։ Եվ այստեղ մնաց մազերի շամպուն եւ բալզամ, ներկած մազերի համար նախատեսված էքսպերտ շարքի մեր լավագույն շարքերից մեկը, որը ես շատ սիրում եմ, բայց շատ վաղուց ես իրան չեմ օգտագործում, քանի որ անցել եմ առանց սուլֆատների տարբերակին։ 1353 սրա կոդն է 400 մլ եւ 1893 բալզամի կոդն է, եւ այս տարբերակը չեմ հոգնի կրկնել, որ ամենախելացի տարբերակն է, քանի որ այս տարբերակով շամպունը եւ բալզամը սպառվում են միաժամանակ, եւ եթե հետո ուզում եք փոխել ձեր շամպունը, ստիպված չեք լինում օգտագործել հին բալզամը, այլ վերցնում եք այն շարքի բալզամը, որը որ տվյալ պահին օգտագործում եք։ Եվ այսպիսի երկու գեղեցկուհիներ, Իսկ թվում է ներկայացման կարիք չկա, եթե ընդհանրապես մեր ընկերության անունը չեք լսել, չգիտեք ով է, ինչ է, որտեղից է, գոնե այս գեղեցկուհիներին հաստատ օգտագործել եք։ Սա էլ պատվեր է։ Եվ կարծես թե վերջ, արտիկլը 3019, եթե ինչ-որ մեկին հետաքրքիր է։ Այսքանը, շնորհակալ եմ, որ նայեցիք, շնորհակալ եմ ձեր ակտիվության համար, շնորհակալ եմ կանխավ բոլոր նրանց, ովքեր որ կարձագանքեն ու կգրեն մեկնաբանություններ, կկիսվեն իրենց կարծիքով պրոդուկտի հետ կապված, թե լավ, թե վատ։ Ինձ հետաքրքիր է զուտ, հա, հասկանալ այդ վիճակագրությունն ունենալ։ Եվ հիշեցնեմ բոլոր նրանց, ովքեր որ ուզում են գրանցվել, որ բոլոր օգտակար հղումները գտնվում են վիդեոյի ներքևում, կարող եք անցնել, ինքնուրույնաբար գրանցվել ու սպասել իմ զանգին կամ գտնել ինձ սոցիալական ցանցերից որևէ մեկով, այնտեղ իմ բոլոր սոցիալական ցանցերը եւս թողված են, նաև Viber-ը, WhatsApp-ը, կարող եք ինձ գրել, ես ձեզ արագ կկողմնորոշեմ, կուղղորդեմ եւ կօգնեմ կատարել խելացի գնումներ անմիջապես պահեստից եւ իհարկե ստանալ նվերներ ձեր գնումների դիմաց։ Այսքանը, շնորհակալ եմ, որ նայեցիք, բոլորիդ մաղթում եմ լավ օր եւ հաճելի գնումներ մեր սիրելի ընկերության հետ։